Համեցեք, պարոն Վահե Էֆիաջան։ Շնորհակալություն։ Հարգելի տիկին նախարար, նախ ի սկզբանե ես եմ ուզում ողջունել այս նախաձեռնությունը, որովհետև ինքը իրականում շատ կարևոր է, որպեսզի մեր երկրի քաղաքացին, տվյալ դեպքում վարորդը, ինքը հասկանա, որ տուժերն ու տուգանքները ինքնանպատակ չեն, սա ամենակարևոր հիմքում ընկած գաղափարն ու գաղափարախոսությունն է այս նախաձեռնության, և փոքրիկ զանցանք գործելու պարագայում նախազգուշացում, շատ կարևոր մոտեցում, ես կարծում եմ, որը որ միանշանակ ողջունելի է։ Իրավախտը, խախտումը տեղում լուծել ևս շատ կարևոր մոտեցում է, և ևս շատ կարևոր մոտեցում 24 ժամվա ընթացքում հնարավորություն տալ նվազ վտանգավորություն ունեցող խախտման դեպքում, որպեսի վարորդը իր բաց թողումը կամ խնդիրը լուծի և համապատասխանաբար պատկան մարմնում համապատասխան արձանագրությունը կազմվի և տուժի և տուգանքի արդեն առաջ չկանգնի տվյալ պարագայում վարորդը։ Միևնույն ժամանակ սրան զուգահեռ խստացնել մոտեցումը ոչ սթափ վիճակում վարորդի գտնվելու և նրանից բխող մնացած ռիսկերի հետ կապված։ Քանի որ մի շարք մտահոգություններ և խնդիրներ կային, ինչի մասին դուք արդեն իսկ խոսել եք, ես ընդհանուր առմամբ ես ներկայացրեցի իմ մոտեցումները, և քանի որ դուք արդեն իսկ բարձրաձայնել եք, որ միջազգային փորձն է ուսումնասիրվել, ինձ համար շատ հետաքրքիր է ԱՊՀ պետություններում դուք ուսումնասիրել եք արդյոք փորձը, և ինքս գտնում եմ, որ սա նաև մի նախաձեռնություն է, որ հենց ԱՊՀ ֆորմատի մեջ, ես կարծում եմ, լավագույնս մենք կարող ենք օրինակ ծառայել Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարությունը իր սկզբունքներով, իր մոտեցումներով, նույնիսկ ցույց տալով, որ Հայաստանի Հանրապետությունում հատկապես այս ոլորտում իրոք հեղափոխական փոփոխությունների տրամադրվածություն կա և գործնականում քայլեր են իրականացվում։ Եվ այս համատեքստում միևնույն ժամանակ փաստել, որ վարչական իրավախախտումների վերաբերյալ Հայաստանի Հանրապետության օրենսգրքում, երբ որ մեջբերումներ կան, ԽՍՀՄ, երբ որ դերևս, այո, այդ ամեն ինչը հանել են, և փաստացի դուք էլ նշեցիք, որ ամիսներ անց արդեն կունենանք լրիվ նոր օրենսգիրք։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, պարոն Էֆիաջան, ձեր դրական խոսքերի և կարծիքի համար ես իրապես գնահատում եմ, որովհետև չափազանց, ասեմ ինչու եմ կարևորում ձեր ձեզանից յուրաքանչյուրի կարծիքն ու խոսքը նաև, ոչ միայն, որ հնչում է նախագծի վերաբերյալ, սա կարևոր ազդակ է ուղված հանրությանը, ձեզանից յուրաքանչյուրը ունի հանրային հեղինակություն, ունի մարդկանց մեջ իր կարծիքը տարածելու և իր ուղարկած այսպես ասենք ազդակը ինչպիսին է։ Ես ուրախ եմ, որ մեր հանրությանը մենք ուղարկում ենք ճիշտ ազդակներ, որովհետև իրապես ես ուզում եմ ասեմ իմ համոզմունքը, ես այս ամբիոնի մոտ կանգնած իմ համոզմունքն եմ ուզում ասել, այս նախագիծը դրական քայլ է, ամբողջական լուծումներ չի պարունակում, ասացի ինչու, բայց սա դրական քայլ է և նկատելիորեն բարելավող մարդկանց վիճակը։ Եվ այս առումով մենք նաև լուրջ քայլեր ենք կատարում։ Իսկ փորձի հետ կապված, պարոն Էֆիաջան, եթե թույլ տաք ձեզ կներկայացնեմ, տարբեր երկրների կա, Ռուսաստանի Դաշնությունը հենց ուղակի իմ ձեռքի տակ է, կարող եմ ասել, հայտեպ մի կարևոր բան ասեմ ոչ սթափ վիճակի հետ կապված, այս երկրներում, որտեղ մենք ուսումնասիրել ենք, պարտադիր չի, որ անգամ զրկված լինի։ Ուրեմն, պարզապես մարդը, եթե վարում է ոչ սթափ վիճակում, կա քրեական։ Շատ ավելի խիստ են մոտենում այս հարցին տարբեր երկրներում։ Այսպես է, ես ձեզ կտրամադրեմ փորձ ու մոտեցումն էլ նաև կարող է, այո, մեր շատ այսպես օրինակելի լինել։